Արդեն տարուց ավել է տարբեր իմուններ են եղել, ավորտներ են եղել հանցագործության մասին առայն, որ Նիկոլ Փաշինյանը եւ մի շարք բարձրաստիճան պաշտոնատար անձին ըստ դիմումատուների կատարել են այնպիսի գործողություններ, որի արդյունքում կամ հետևանքով մենք ունեցել ենք այս գործողությունները եւ այդ գործողությունները քրեական օրենսգրքի 299 հոդվածով բնութագրվում են որպես պետական դավաճանություն։ Այս ժամանակահատվածում այդ դիմումները բազմաթիվ մարմիններում մերժվել են։ Վերջին դիմումը, որ վիճարկվում է դատախազության անգործությունը, վերաքննիչ քրեական դատարանում է գտնվում։ Դատական նիստը 3 նախագահության դատավոր Կարեն Միշարյանի ընդհատվեց մի միջադեպի պատճառով, որի հետևանքը եղավ այն, որ դատավոր Միշարյանը վերադարձավ եւ հայտարարեց, որ այսուհետ Նիկոլ Փաշինյանի եւ բարձրաստիճան պաշտպանատար Միշար անձանց նկատմամբ առելևուր պետական դավաճանության հաղորդման հիմքով քրեական գործ արձանելու դատաքննությունը պետք է իրականացնի փակ։ Փակ նշանակում է չեն լինելու լրագրողներ, բայց որ ամենակարևորն է, չեն լինելու նաև մեր նահատակ զինվորների գերեվարված անձանց հարազատների հարազատները։ Սա ոչ այլ ինչ է, քան ուղղակի ցուցում հերթական հակումին տանել այս գործը եւ հանրությունից դուրս կայացնել հետակա ապօրինի որոշումը եւ ծնողների պահանջը այս պահին հետեւյալն է, որ պետք է վերանայվի այդ որոշումը, պետք է փոխվի այդ որոշումը, եւ թե դժողները, նրանց իրավահաջորդները, եւ թե նաեւ լրագրողները պետք է մասնակցություն ունենան այդ նիստին եւ հանրությունը, լայն հանրությունը ամբողջությամբ իրազեկվի այն փաստերին, որոնք ներկայացվում են որպես պետական դավաճանության, պետական դավաճանությունը բնութագրող գործողություններ, ինչպես նաև բոլոր իրավասություն արմինների անգործությունը կամ հանցավոր անտարբերությունը այս ամենի նկատմամբ։ Ի վերջո, այս գործի ելքը պետք է լինի այն, որ պետք է հարուցվի քրեական գործը եւ Նիկոլ Փաշինյանը ներգրավի այս գործի մեջ որպես մեղադրյալ։ Հակառակն ամբողջությամբ ողջ Բեռն պատասխանատվությունը պետք է կրեն այն իրավասում արմինները ու այս պաշտպանատար անձին, որոնց մեղավոր գործողությունների հետևանքով մեր երկիրը հասել այս վիճակին։ Այս գործը ոչ միայն Հայաստանի, սա Արցախի, մեր ողջ սփյուռքի, մեր ժողովրդի, մեր լինելության գործն է, եւ պատահական չէ, որ 3 դատարանում նաև մենք դիմումատուներս միջնորդել ենք նաև, որպեսզի զոհացների հարազատները ներգրավեն այս գործով որպես երրորդանց։ Տարուց ավել է իրավասում արմինը, նախաքննական մարմինն ու դատախազությունը դժողների հարազատներին չեն ճանաչել, չեն տվել կարգավիճակ եւ ընդամենը ծնողների բողոքի հիման վրա որոշ քանակի անձանց շնորհել այդ կարգավիճակը։ Մինչդեռ այդ կարգավիճակը պետք է շնորհի առելևուր պետական դավաճանության հիմքով հարուցված քրեական գործում ներգրավող բոլոր հարազատներին։ Պետք է նաև ուժողի կարգավիճակ տվի բոլոր այն քաղաքացիներին, ովքեր Նիկոլ Փաշինյանին եւ նրա հանցավոր իշխանության գործողությունների հետևանքով այսօր կորցրել են հայրենի, կորցրել են տուն, կորցրել են հող, կորցրել են հարազատ, բարեկամ, եղբայր, քույր, բոլոր
բոլորը, հետևաբար այս պահանջիկները ողանդակ հայ ժողովուրդն է։ Այո։ Ինչպես որ պարոն Ջանգիրյանը պետք է ինչնի այստեղ եւ ծնողների հետ քննարկի, եթե հարկ է, նաեւ ես ինքս էլ կմասնակցեմ, որևէ խնդիր չկա, մանավանդ որ մենք երեք դատարանին որպես դիմող կողմ նաեւ միջնորդել ենք, որ վերացնի այդ որոշումը, որովհետեւ այդ որոշումը չի բխում ոչ միայն արդարադատության շահից, չի բխում ոչ միայն հրապարակայնության սկզբունքից, այն հիմնարար ձևով խախտում է մեր նահատակ զոհերի հիշատակը, նրանց սրբազան հիշատակը։ Ուստի եւ պարտավոր է բարձագույն դատական խորհուրդը անդրադառնալ այս հարցին արդար դատաքննության, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն հայ ժողովրդի, հանուն մեր նահատակ, մեր սրբազնացած նահատակների հիշատակի, պետք է ապահովել, որպեսզի այս գործը լինի հրապարակային, բաց, բազմակողմանի, օբյեկտիվ, անաչար եւ ի վերջո հարուստի քրեական գործը, եւ բոլոր մեղավոր անձինք կանգնեն արդար դատարանի առաջ, սկսած Նիկոլ Փաշինյանից, ավարտված վերջին այն անձով, ում մեղավորությունը կապացուցվի որպես պետական դավաճան։ Այո։ Այնպես որ պահանջը շատ հստակ է, պետք է իջնել եւ լսել, ընդունել մեր զոհված ինձարայողների եւ գերեվարված մեր հայրենակիցների, հարազատներին, լսել նրանց պահանջը եւ ի կատարածել, ի գործ դնել այդ պահանջը։ Հետևաբար բոլորս միասին պետք է պահանջենք, որպեսզի նա իջնի։ Իջի, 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 իջի։ Քանի որ մեր դատական համակարգի վերջո վերածվել է Նիկոլ Փաշինյանի եւ նրա հանցավոր իշխանության պաշտպանի, մենք տեսնում ենք այս օրերին, թե որքան քաղաքական հալածանքներ են սկսված։ Մոտ 20-ից ավել այլևս մենք քաղբանտարկյալներ ունենք, միայն այս վերջին իրադարձություններով պայմանավորված։ Բացի դա, հալածանքները բոլոր մարզերում իրականացվում են, հարյուրավոր խուզարկություններ, հարյուրավոր կեղծ գործեր, որոնց նպատակը այս իշխանության կամակատար իրավապահ համակարգի քնչական մարմինների կողմից պայքարող տեսակին, պայքարող մարդկանց գործնեության կասեցումն է։ Դա նրանց չի աջողվելու։ Այո։ Որովհետև այս պայքարը որևէ մեկին իշխանության բերելու պայքար չէ, այս պայքարը աթոռի պայքար չէ, այս պայքարը հայ ժողովրդի լինելիության պայքարն է, այս պայքարը դավաճան իշխանությանը հեռացնելու, նրանց օրենքի ողջ խստության պատժելու եւ ի վերջո Հայաստանում ազգային իշխանություն հաստատելու, հայ ժողովրդի մեջքը ուղղելու եւ ապագա գնալու պայքարը։ Այո։ Պայքար, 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 պայքար։ Մենք բոլոր ծնողներով ենք բարձանալու, խնդրում եմ հաղորդել իրենց։ Հուսով եմ ծնողների հետ ընդհանուր իրենք չեն ուզում։ Տոնոյան, մենք փոխանցել ենք, եւս մեկ անգամ ենք փոխանցենք, բայց ոստիկանությունը հորդորում եւ կոչանում եւ ծնողների խնդրում է, որ այլ միջոցների չդիմել, որովհետեւ մեկը լարվածություն չի ուզում հատկապես ծնողների հետ կապված։ Մենք շնորհակալ ենք ձեզանից։ Որ գնաք այդ հորդորին ենցել, ասեք, որ մի օր չկարող էի իջնել, էլի որ դուք սվանդեք։ Մենք չենք կարող, դա արարողակարգա, մենք փոխանցենք, մնացածը իրանք որոշեն, մենք նույն ձևից ես կասեմ։ Նախապես շնորհակալ ենք ձեզանից։ Մենք ձեզանից ենք շնորհակալ։ Իրենք շատ լավ դիրապետում են հոգեբանական տեխնոլոգիաներին, հիմք ծնողի ազդեցությունը հոգեբանական մեծ ճնշում չի առաջացնում։ Եվ հինգ ծնողին իրենց հատուկ մանիպուլյացիաներով մոլորեստելը իրենց թվում է հեշտ կլինի։ Բարձում եմ սա ընդամենը երկարությունը։
Ես կարող եմ միայն ենթադրել, որ նախ երես չունեն, որովհետև չեն ուզում, որ ամբողջ հանրապետությունը տեսնի, թե իրենք ինչպես են պատասխանում ծնողներին։ Եթե համարձակություն ունենային, այնե կհանդիպեին, էլի քիչնային էստեղ։ Ես կարծում եմ իրենց համար պատիվ պիտի լիներ իջնել եւ մեզ հետ հանդիպել, որովհետև նախ եւ առաջ մենք ենք իրենց վճարում, այդ աշխատավարձերը, որ ամեն ամիս տուն են տանում, այդ մենք ենք իրենց վճարում իր հարկերից, բայց բացի հարկերից նաեւ այստեղ հավաքվածները, ծնողները տվել են իրենց զավակներին, որ իրենք եսպես թանկ-թանկ սենյակներում նստեն եւ շատ բաց կառավարեն։ Եվ կեղծեն եւ ամբողջ դատական համակարգը ուզուրպացնեն եւ ենթարկության դատապարտեն Նիկոլ Փաշինյանին։ Ինչ ունեն վախենալու մեզանից։ Եթե վախենալու բան չունեն, ուրեմն քիչն են։ Ես առնվազն համարում եմ, որ վախկոտության դրսևորում է կամ չափազանց մեծ հպարտության։ Իրենց վարչապետն ասում էր, չէ, հպարտ քաղաքացիներ, իրենք էլ 4 տարում հպարտությունը բազմապետ կնեն երևի։ Հիմա հպարտությունը ցույց չի տալիս, էլ ինչ իմանամ։ Եթե ճիշտ են որոնք են ձեր քայլերը։ Եթե ճիշտ են, մենք կփորձենք մտնել նախ։ Ես ուղղակի ներողություն կխնդրեմ ոստիկաններից, որովհետև ամեն անգամ փաստացի իրենց մեղքերի ծանրությունը կրում են ոստիկանները, որտեղ արևոր քան համոզված եմ այս ոստիկանների մեջ մարդիկ են, որոնք օր առաջ կուզեին ազատվել այս վարչակարգից, բայց եթե ներողություն խնդրելով ոստիկաններից կներեք, մենք եկել ենք մեր իշխանությունը իրացնելու եւ մենք ստիպած ենք դնելու քայլերի դիմել, կսպասենք դեր, հուսով որ իրենք չեն ուզի ծնողներին եւ ոստիկանների համենայն դեպս ոչ հաճելի բախումը, եթե չէ, ուրեմն կփորձենք ինքներս մտնել։ Վարչապետն ասում էր, դա մեր իրավունքն է։ Մենք հավատում ենք այդ ստախոս վարչապետին։ Այսինքն, եթե դուք փորձեք մտնել բոլոր ծնողներով, թե այո, չէ, ինչու՞ ինձ օգնի բոլոր ծնողներով։ Այսքան ժամանակ իրավապահները մեզ չեն անանց, չեն բրթել, բան չեն ասել, կարծում եմ այսօր էլ չեն անի։ Համարա բոլորին ճանաչում են դեմքով։ Մենք ընդամենը կմտնենք, կներկայացնենք մեր պահանջները։ Հեծանիվով էին գործի գնում, հիշում եք։ Մետրով էին գործի գնում, հեծանվով էին գործի գնում, ոտքով քայլում էին քաղաքի կենտրոնում։ Այսօր հողի կնոջն է վրա երթանում եւ չեն կանգնում։ Երբ է ժողովուրդը հասկանա եւ արթնանա, որ այս կեղծիկը պետքա վերածվի այս երկրից։ Օրենքը բոլորի համար հավասար է, թող իջնի։ Դուք ինչ եք կարծում, ինչի՞ չեն իջնում։ Դա լավ է հարցնում, ուզում եմ ասել, ես բան չեմ, կանխագուշակ չեմ, բայց իմ կարծիքը, եթե մարդը հանրային մարդ է եւ մարդը վախենալու բան չունի, ինչի՞ս պետք է վախենա մեզանից, թող իջնի։ Իսկ վախենա։ Դե բայց ինչի՞ չի իջնում, եթե չի վախենա։ Թող իջնի կանգնի ժողովրդի դեմ, հա ոստիկաններն էլ իքը կպահեն իրան, չեն թողի ծեցենք երևի։ Ասենք ինչ կան դիտարկում։ Համել մենք նման ենք մարդկանց, որ ձեր չէ իհարկե, ուղղակի իրա վախելի չի պետք է լինի։ Ծնողները խոստանում են, որ ֆիզիկական բռնություն չի լինել։ Նախ առաջինը ֆիզիկական բռնությունից բացի բավական այս կեղծիկ եկավ մեր երկիրը, ընտանիքներ քանդեց, 5000 երեխու կյանք զոհեց, մի հատ էլ այսօր բամբասանքով ապրող երկիրա դարձել։ Այսօր այնպես երկիրա դարձել, որ մեկը մեկին հայը հային թուրքը ասում, հայը հային չի հարգում, չի պատվում։ Փոխանակ իրար հարգանքով վերաբերվեն։ Իմ կարծիքն է, իմ ընտրությունն է, ես այսօր դուրսն եմ փողոցը իդեմ Փաշինյանի։ Դեմ եք դուք իմ դուրս գալուն։ Մի կողմ քաշվեք։ Դուք որ դուրս եք գալի Փաշինյանը եք պահում, ես դες բան եի ասում։ Իսկ կառավարության մասին խոսքից բացի դատական համակարգը ամբողջովին պետք է անկախ լինի, չէ՞։ Օրենքը բոլորի համար հավասար է։ Իսկ այսօր ինչ ենք տեսնում։ Ջալալ Հարությունյանը ձերբակալված չի, բայց ինքը ունի, որ ինքը գնում է որպես մեղադրյալ գործերում։ 1 տարի արդեն, 1.5 տարի է։ Այսօր իրանք շատ հեշտությամբ մեր քաղաքական գործիչներին են մի օրվա մեջ բանանում, ձերբակալում։ Այդ ո՞նց է դա, ո՞նց հասկանաս, օրենքում համար է այսօր Նիկոլի թե ժողովրդի։ Ստակեցիք Ջալ Հարությունյանը որ դրվագով, որ ասել է 100% մերոնք են, չկրակեք։ Եվ պարզվել է, որ ադրբեջանցիներն են 20 զոհ ունենք այսօր մենք։ Այսինքն իր դրվագով դեռևս նախաքնությունը շարունակվում է։ Այո, նախաքնությունը շարունակվում է եւ այնտեղ կան մնացած հրամանատար, այնտեղ Գենա Բաղդասարյանը ինքը այդ գործով գնում են։ Միջև հիմա ոչ մի մեղադրանք չի առաջադրվել, կամ մեզ չեն ասել, որ իրանք մեղավոր չեն։ Այսինքն մեղադրյալի կարգավիճակ իրանք չունեն։ Ունեն։ Մեղադրյալի կարգավիճակ ունեն։
բայց մեղադրանք չի առաջադրվել միջև հիմա։ Դեկտեմբեր 14 առաջի դիմումն է եղել քնչական կոմիտե։ 2020 թվականի մասին եմ խոսում։ Այսինքն ինչ ընդհանրություններ չեք անում։ Կամ այսօրվա դրությամբ բամբասանք 3 իրա խոսքն եմ լսում, որ տանել չեմ կարողանում, բայց լսում եմ, որ հասկանամ երկիրը սուր է տանում այդ տականքը։ Երեք իրա խոսքն եմ լսում, ինչ է ասում։ Էլի բամբասանքների հիմա վրա Սերժը պատրաստել է տրիվը, տվել է ինձ, այ քեզ բան, այ մար դու եկար երկիր ղեկավարելու, 4 տարիա դու երկիրս ղեկավարում, 4 տարիա դու բամբասանքով ես ապրում։ Չես կարողանում ազատվես մնացածից։ Դու մի հատ ցույց տուր, դու ինչ ես արել։ Դու ասա մեզ ինչ ես արել։ Դու երկիր ես տվել, դու զոհեր ես տվել 5000, դու վիրավոր տղաներ ես տվել։ Դու ինչ ես արել։ Մի հատ լավ բան ասա, որ դու արես։ Ասֆալտ ես արել։ Տար հորդ տուն։ Այդ ասֆալտն չկա։ Բավական եղավ արդեն, ռադդ քաշի գնա հայրենիքից։ Վերջդ գիտես, որ շատ վատա լինելու։ Մի հարց էլ, դուք հաղորդում էիք ներկայացրել, որը կծվել էր գործին, հետո վիճարկել եք, որ առանց ինքնության առարկա դարձվի։ Այդ հաղորդման ընթացքը արդեն որոշում կա, չէ, որոշում չկա։ Միջնորդություն ուղարկածը, չգիտեմ ճիշտ ասած, իրավաբանի հետ պետք է խոսեմ, իմանամ, որ ինչ էտապի մեջ է, բայց մենք միշտ կապի մեջ ենք, եւ եթե ինչ որ մի նորություն լինի, իրավաբանը մեզ կտեղեկացնի եւ մենք կգնանք անպայման։ Դեռ որոշում չկա։ Այդ դա եմ ասում։ Այսինքն օրենքը եթե հավասար է, անունը տվեք, հա ես Իգոր Խաչատուրովն եմ, մնացած բոլոր տղաներին, հա քանի հոգի ձերբակալեցին մեկը, ու բրիտում ես համոզված եմ, որ դա կազմակերպած սադրանք էր իրանց կողմից, կառավարության կողմից, այդ բամբաս չիների կողմից։ Եվ այսօրվա դրությամբ այդ տղաները ձերբակալված են, իսկ այն, որ մենք դիմումը ուղարկել ենք, միջնորդություն ենք ուղարկել առանձնացնելու, իրանք միջև հիմա երևի հերթի մեջ է եւ որոշում են կայաց։ Դատախազի այդ հանդիպմանը Մուրադյանն էր արտակ։ Երկրորդ օրը մեզ տվեցին որոշումը ու ձևակերպումը, որ մի կծվի բանը, որ կծվում է բանին հակակոռուպցիոն կոմիտեի։ Այսքան պապկայա ցույց տալի մեզ, որտեղ որ Նիկոլիդեն իհարկե անունը չի տալի, բայց բարսաստիճան պաշտոնյայի դեմ այդքան դիմումներ կան։ Այսինքն այդքան դիմումները միջև մախի չեն նայում։ Կամ այսօր դուք քեք դատը դրմփակ հայտարարել։ Ժողովուրդը չի մանա ինչա կատարվում։ Ժողովուրդը մեծամասնությունը գիտեն, որ ինչա կատարվում։ Դավաճանների խունտան նստածա վերևը երկրի ղեկավարության վրա, իսկ այն միս մասն է թող իմանան։ Թող տեսնեն դուք ինչ եք արել։ Երկու դատարանի միջանակելի վայրից ոմանք ասում էին, որ դա դատախազության կողմից հրահրված սադրանք էր, որպեսզի հասնեն նրան, որ դատը դրմփակ ասկացնեն։ Կիսում եք այս կարծիքը։ Նայեք, գիտեք, համոզված եմ, որ սադրանք էր, եւ համոզված եմ, որ իմանալով, հասկանալով, որ ծնողների մեջ կան եւ մեծամասնության հոգեկան վիճակը նորմալ չի, այսինքն մի թեթև ինչ որ խոսքից կարան բռնկվեն եւ արտահայտվեն, եւ կազմակերպեցին դա, որպեսզի դրմփակ անեն։ Համոզված եմ, որ դա է։ Իսկ ինչ խոսք մենք պահանջելու ենք, որպեսզի դրմփակ չլինի։ Եթե չպետք է այդպես դատերը դրմփակ լինեն։ Պետք է ժողովուրդը, ազգը իմանա, ում են ընտրել։ Ում են դրել երկրի ղեկավար։ Քայլում է, իրա քայլելուց ամաչում եմ, խոսելուց ամաչում եմ։ Մնացածը ինչ ասեմ, լավ, փաստերով խոսենք, հա։ Իրանք իրաց բերանով են ասում, ես համոզված եմ, որ իրանք ավելի շուտ են իմացել կռվի մասին, բայց իրանք իրաց բերանով խոստով անցին սեպտեմբերի 25-ին, ես իմացել եմ, որ կռիվը սկսվելու է։ Ինչ ես արել երկու օրվա մեջ։ Ոչինչ։ Բանակը չի բերվել պատրաստի բանի, հասկանու՞մ եք, այսինքն առաջինը պետք է կատարվեր, զորքը պետք է հանվեր զորամասերից, զինամթերքը պետք է հանվեր զորամասերից։ Չի արվել։ Թողել են զորամասերում, առաջի արդյունքը ինչ է, ծորի պահով գիտեմ, այն մյուսի պահով գիտեմ, ինչ են արել, ռմբակոծել են հենց զինամթերքի պահեստը։ Իսկ դու խոսում ես մենք, որ զենք չեն արել ժամանակին, իսկ դու ինչ ես արել։ Մի հատ ասա, դու ինչ ես, ու ես բերել PR-ի համար նկարվել ես կողքով, всё։ Էդ ինչ արես, մեր երեխիքի կյանքը փրկեց, կամ ինչ է, թռավեցուն մի անգամ կռվի ժամանակ։ Թող մի հատ ապացույցներով նայեն, էլի ժողովուրդ, սեպտեմբերի 25-ը, հոկտեմբերի 19-ը։ Կանգնացրեց կռիվը։ Միայն ինքը որոշումն է, ինքն է, չէ՞ կասես, սեպտեմբերի 3-ին իրան դիմել են, չէ՞, որ կռիվը պետք է կանգնեցվի։ Է, կներեք, հոկտեմբերի 3-ին։ Մենք ի վիճակի չենք իրանց դեմ կռվելու։ Ինչ է արել։
Թող պատասխան տա, ինչի հիման վրա ինքը որոշում կա, ասե եւ իր ընտանիքի անդամները կինը կեղծ այնտեղ չգիտեմ էլի PR-ը անում, աղջիկներով հավաքվել էին, գնում էին կռիվ։ Վերջի օրով նոեմբերի 9-ին կհիշեք, մենք պատրաստ են գնալու կռիվ, հայտարարեց ու մեկ էլ իմացան գիշերը, որ կապիտուլյացիան ստորագրել է կապիտուլյանտը։ Էդ ոնց եղավ, մի տան մեջ իրանք իրար երևի չգիտեին, հա ինչ է անելու ինքը։ Կամ Շուշի հանձնումը, որ իրա բերանով կանգնեց ասեց ազգային ժողովում, որ Շուշին պայման էր պետքա տայ, որ կռիվը կանգներ, այսինքն պայմանավորված էր ժողովում։ Կամ այն, որ ասում է իրակինը, հասկանում եք, իրանք իրանց բերանով ասում են, նույնիսկ իրանք ինչ են անելու։ Ինքը առաջի օրերին կհիշեք, պատերազմի ժամանակ կայնեց ասեց դավաճանություններ են եղել, գնացել են առաջնագից, ասել են ինչ է կռվում Նիկոլը ծախել է, ինքը իրա բերանով ասեց։ Եվ եկավ այսօր, այսինքն որ մենք չմեղադրենք, հա, չասենք որ ինքը ծախել է, այսօր ինքը ասում է ծախել է, բանը, այդպես դավաճաններն է, ուրա մեկին բռնեց բերեց, այսինքն պետականությունը ԱԱՑ-ն այնքան վատ աշխատում, որ իմ հերախոսի մեջ նստած լավ իմանում են, ես ուր եմ գնում, բայց իրանք չեն կարողանում իմանան ովքեր են ասել այդ խոսքերը, թող բռնեն այսօր հանեն ժողովրդի դեմը կանգնացնեն եւ դատի տան, եւ դա որպես դավաճան, մենք տեսնենք, որ այս մարդը եկել գնացել է, սաման ասել է, գնացել առաջնագից ասել է, որ ժողովուրդ ջան, Նիկոլը ծախել է, թոբերն տեսնենք ով է այդ մարդը։ Ազգային ժողովում կան Իրաքինը միջև այդ ասեց, հիշեք դավե խոսքերը, ասեց զոհերը իզուր էին ժամանակին, ահանում ոչինչ, այսօր էլ ինքն է ասում ազգային ժողովում, կարայ կռիվը կանգնացնի, ասում է նույն իրավիճակը կլիներ, կռիվը չլիներ, բայց առանց զոհերը, այսինքն ուղղակի իզա կամ մարդ, որ խոսում է զոհված կամ երևարված անձանց մարդին, մարդկանց մասին քանակով, հա դե 50 էսկոմ 50 էնկոմ, էլի սենց իրա համար էդի ուղակի թիվա, այդ մարդուն դուք նշանակել եք, ընտրել եք ավելի շուտ երկրի ղեկավար, տրակում եմ մեկ-մեկ, եմ մեջս ուտում եմ, չեմ կարողանում, քիչամն գորան բաց, ախր աչքերդ բացեք, ուրացած մարդիկ, աչքերդ բացեք, նայեք հետախուզությունը, եթե հետախուզություն լիներ, իրանք իմանային, իրանք հասկանում եք, կրակագիծն այդ գիծնը չեն իմացել որտեղով է գնում, կռիվը որտեղ է ուն տեղի ունենում, ես շատ բաներ կան, հա, մարդիկ կապ են տվել, տեսել են զորքը գալիս է, ասել են խփեք, չեն խփել, դուք երևի լսեցիք, չէ՞, այդ խոսակցությունը, որ ինքը ասել է Իսկանդերը, որ օգտագործեն Շուշիի ներքևի մասը, ասել է համաշխարային բաները, ինձ կգնադատեմ, որ ես հազարավոր միանգամից ճշտամու զոհեր եմ տվել, այսինքն հազարավոր մեր զոհերը քո համար նորմալ է, դու գիշերները կարողանում ես քնես հայտական, դու կարողանում ես գլուխը դնես կամ քո երեխան կողքի սենյակը քնած, դու հանգիստ ես քնում, որ քո երեխան այնտեղ քնած է, ես մյուսներին է ուղղակի թիվ էր քո համար, որպես պաշտական կարող ենք ասել, պաշտականին ես զոհվածի հարազատ եմ, դա մի քիչ առաջ որ ձեզ ասել են 5 հոգի, այդ 5 հոգին եթե ցանկություն կրնա падգամորից որից մեկը, ասենք արծիվի մինեսանը կարող ձեզ կա, ես մնաց, ես այլ բան չեմ կարող ասել ձեզ սպայտիկ դնել, բայց մարդիկ ինչ են, ես ասեցի, որ այլ բան ես բան ես ուշ չեմ կարող ասել, գործնողները պահանջում են իջնել, ձեր հարցեր մի տվեք, ես տիկին տոն ասեցի ձեզ, հա, այլ խնդրում եմ հարգելի լրակումները, այլ հարցեր մի տվեք, տիկին տոնան, միգուցե դուք բարձրանաք, հետո պետք էլ ինձ ասեք այդ ձեր հարցումները, մեզ հետ են բարձրանում, չեմ կարող ասել, եթե լրագրողների հետ կբարձրանանք, եթե չէ ուրեմն չէ, լրագրողն ճիշտ է, հա, գոնե լրագրողների հետ կապվում ենք հանրային ուժներ, իսկ ինչու՞ մենք պիտի թակուն հանդիպել, տեսա մեկ րոպե տիկին տոնա, սպասեք, տեսա րոպե մա ճիշտ է, տեսա մենք ճիշտ են, գոնե մենք ստերից նայեն ինչ է խոսքը, էլի դո լրագրողները ճիշտ են, տեսա մեկ րոպե սպասեք, տենակ չեմ ասում, եթե փաստաբանը եկել է փաստաբանը, եթե չէ հինգ փլուս մեկ օկոպ, եթե լրագրողներին թույլ տա, եթե չէ չեմ ասում, հեսա թող որոշի առանց ակակ դուք ապեք ոչ դա չէ, չէ, դուք նոմալը որոշում եք,
իսկապես նաև փաստաբանին։ Դե փաստաբանին առավոտյան շտապ ինչ որտեղ են կանչել։ Ոչինչ, ոչինչ։ Հանյան փաստաբանների իրավական դեպիներով բաներով ծես։ Իսկ միգուցե դիգիտալ նաև Արամը Վարդուհանյան։ Միգուցե այդ դեպքում ոչ թե Արծիկ Մինասյան, այլ որպես պատգամավոր Արամը գա։ Ասում եմ մին հոգի եւ մեկ պատգամավոր, ես էլ ասում եմ, եթե լրագրողներին բոլորին ներս եք թողնում ես հետ, կգանք նաեւ այդպես, որ հետո ապահովենք հանգային։ Ես էսպես ասում եմ դիտոնյանին, իրանք պարտավոր են առերեսվել ժողովրդի հետ, պարտավոր են։ Ստեղ եկել են այն մարդիկ, որոնք իրանք պետքա խոնարհվեն։ Ինչ են գալիս, ինչ են կանում։ Պարտավոր են, ի՞նչն են։ Լավ, չեն գալիս։ Թե բերք են, բանվարժան, ծնողների որոշմանը թողեն։ Հա, համաձայն։ Մենք աջակցում ենք ձեզ։ Հիմա դուք որոշումը կայացրեք, տիկինտոնյան։ Ոչ թե 1, 2, 3 լրագրողների ներս են թողնում, կրանք 5 հոգով եւ մեծ պատգամավոր։ Ուրեմն պատգամավորներն իրանք պարտավոր են ընդունել, անկախ որը։ Այդ իրանք բանը չի։ Բայց մի բան ասեմ, այն անգամ դատախազության դիմաց էին եկել։ Նույն գլխավոր դատախազը իր բոլոր թերություններով հանդերձ ինքը իջավ։ Ինքը իջավ։ Չգին չհասկացա, այս կառույցը այդ ի՞նչ է իրան Երևակա է, որ չիջնի։ Եթե գլխավոր դատախազը իջնում է։ Ինքը պարտավոր։ Ու էլի նույն ոստիկանները կային եւ այլ, եկավ դուրս, եկավ ժողովրդի առաջ։ Հա, մի քիչ էլ ձգել են, մի քիչ։ Ձգենք, այն որ ասում եմ, մեկը բախում պետք է լինի։ Գիտեք, ես դա կարծում եմ, չգիտեմ։ Եթե ցածրը մեր մեզ մոտ ի՞նչն է, բայց ամեն դեպքում երեխաներին տանել իրենց հարատեվող կյանքերի համար զոհելը։ Չկա իջնել, չիջնի։ Պետքական խոնարհվեն։ Խոնարհվեն, ուրիշ ի՞նչն է բա։ Բայց մարդիկ ամենաթանկն են տվել երկրի, որ հիմա իրանք կարանան իրանք կաբինետում նստեն, ու ստեղ Հայաստանի դրոշ ծածանվի։ Մենք փոխանցեցին, որ ոչ լրագրողների հետ կապված, որ ոչ, իսկ մնացածը պարոն Մինասյանի հետ կապված կամ դեպուտատների։ Ճիշտն է, այսօր տուն չի գնա ուրեմն։ Մենք փոխանցեցինք, հա, մնացածը։ Մենք փոխանցեք, որ ոչ։ Դատախազը գլխավոր իջավ, ինքը այդքան չիները բարձրեն, որ չի իջնի։ Մենք վարչապետն ընդունում ենք 30-41, ինքը չէ։ Ինչի՞ց է վախենում։ Վտանգավոր բան։ Արդեն ինձ ես։ Հաղորդեք, որ ինքը պիտի իջնի։